Ինչ նորություն, տեղեկություններ կամ տեղաշարժկա ձեր կալանավորված ընկերների կուսակից համախոհների գործում? Մենք գիտենք, որ պարոն Վարուժան Ավիտիսյանի առողջական վիճակը այնքան է լավ չէ, արդյոք համատեղելի է նրա վիճակը կալանավորման հետ, ինչ գիտեք? Վստահաբար համատեղելի չի, միաժամանակ նաև Մխիթար Ավետիսյանի առողջությունը ևս համատեղելի չի, այսինքն նրա կարգավիճակը ևս համատեղելի չի, սակայն առաջնահերթորեն այսօր մենք փորձում ենք Վարուժան Ավետիսյանի հիվանդության հետ կապված այդ զննման, այդպես էլ մենք չկարողացանք ազատության մեջ եղած ժամանակ նրան արդասահման Եվրոպա ուղարկել, պայմանավորված են Գերմանիա կլինիկայի հետ, հստակ պետք է գնա զննման, որովհետև այստեղի լաբորատորիաները չունեն այդ հնարավորությունը բացահայտելու, թե ինչ հիվանդություն է դա։ Սակայն կորզող համակարգը, ռեժիմը մինչ օրս խանգարել է, այժմ ավելի հեշտ է այդ գործողությունը կատարել, որովհետև մինչ այդ դատական պրոցեսը շարունակվում։ Այժմ նրանք բանդարգյալի կարգավիճակում են և շատ դժվար է, որ նրանք կարողանան այս անգամվա մեր փորձերին թեմա առնել, և այս օրերին մենք դափեր ուղղություններով ենք աշխատում, թե մի քանի ճանապարհներ կան, բոլոր ճանապարհներն էլ փորձելու ենք, միաժամանակ նաև փորձում ենք միջազգային մարդու իրավունքների լծակներ գրող շրջանակներ հետ ևս գործակցելով, վերջապես առաջնահերթորեն Վարուժանի առողջության խնդիրը լուծել, իսկ ինչու՞ չնայավ դրանից զուգահեռաբարն պիտի փորձենք Մխիթարի հարցով զբաղվել, Ավետիսյան, բայց մեծ հաշվով միաժամանակ մենք հասկանում ենք, որ դղաների բանդարգված լինելու հանգամանքը կամ մնացած երկու խումբերի դատավարությունը, որը վստահաբար առաջկա օրերին առակնտած վիճակի մեջ է մտնելու, այդ խնդիրը լուծվելու է քաղաքական ձևով, և այդ ձևը Հայաստանում ազգային իշխանության ձևավորումով է, մինչև դա չլինի, սասնած զրերը ազատության մեջ չեն լինի։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։